Երկչուհի Սիլվա Հակոբյանն ամբողջ ընտանիքի հետ վարակվել էր կորոնավիրուսով։ 14 օր մեկուսացված մնալուց հետո երեք նրանք առաջին անգամ տանից դուրս են եկել, քանի որ այլևս վարակակեր չեն համարվում։ Թերթգետեմ լայֆի հետրությամբ Սիլվան պատմել է, որ համեմատաբար լավ են զգում իրենց, սակայն դեռ շարունակում են բուժում ստանալ։ Տանն ենք բուժում անցել, բայց բժիշկների հսկողությամբ, ծանր շրջաններ, բայց փառք Աստծո, ամենադժվար փուլն արդեն անցել ենք, ասել է երկչուհին։ Վարակված են եղել նաև երկչուհու ծնողներն ու քույրը, մենք շատ անհանգիստ էինք ծնողներիս համար։ Մայրիկս շաքար ունի, հայրիկս վերջերս է սրտի ստենդավորում արել։ Երկուսն էլ ռիսկային գոտում էին։ Հետևողական բուժման կուրս անցան, հիմա լավ են, ասել է երկչուհին ու հավելել, որ առաջիկայում պետք է որոշվի, հայրիկին սրտի վիրահատության կենթարկեն թե ոչ։ Առողջական առումով դժվար շրջան էր, բայց ստենդավորումից հետո հայրիկը շատ հետևողական է բժշկի ցուցումների, չի ծխում, հետևում է առողջության, ասել է երկչուհին։ Սիլվան պատմել է, որ այս ընթացքում Միլանն էլ թեթև գրիպ է եղել, սակայն երեխայի մոտ կորոնավիրուս չի հաստատվել։ Մի փոքր հազում է, բայց կոկորդային հազ է, ոչ թե թոքային։